Ողջույն հարգելի հեռուստադիտող, եթերում առաջ դեպի անցյալ հաղորդաշարն է։ Ես ուզում եմ հաղորդումը սկսել այսօրվա մեր քննարկվող հերոսի խոսքով։ Ինչ մարդն ու նրա գործն են, այն էլ նրա պատմությունն է, ասել է Մովսես Խորենացին։ Սիրով ներկայացնում եմ տաղավարի այսօրվա իմ հյուրերին։ Մհեր Նաբոյան, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, դոկտոր, պրոֆեսոր։ Ալբերտ Մուշեղյան, բանասիրական գիտությունների դոկտոր, թարգմանիչ, հայագետ, ուրարտագետ, գիտությունների ազգային ակադեմիայի Մանուկ Աբեղյանի անվան գրականության ինստիտուտի առաջատար գիտաշխատող, և Գևորգ Մադոյան, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի պաշտոնաթերթ, Էջմիածին ամսագրի գլխավոր խմբագիր։ Շնորհակալություն, որ այսօրվա մեր հաղորդման հյուրերն եք։ Ես ուզում եմ ձեզ խնդրել, քանի որ ունենք տեսանյութ, որը քիչ հետո կցուցադրենք, ուզում եմ ձեզ խնդրել, որպեսզի ձեզանից յուրաքանչյուրը երկու բառով, եթե հնարավոր է, բնութագրի Մովսես Խորենացուն։ Խնդրեմ, պարոն Նաբոյան։ Դերևս հարմար է նրան մեկ ընդհանուր ձևակերպմամբ ներկայացնել հայ միջնադարի խոշոր հեղինակ, դրա մեջ ենթադրելով և պատմիչ, և երաժշտաբանաստեղծական արվեստի հեղինակ, և մեկնիչ, և աստվածաբան, և այն, ինչ քերթողը հայր բառը կարող էր ենթադրել, և ամեն եզրերը նրա գործունեության։ Շնորհակալություն, պարոն Մուշեղյան, երկու բառով ներկայացնենք Մովսես Խորենացին։ Մովսես Խորենացին 5-րդ դարի մեր խոշոր պատմագիրը, որին սերունդները անվանել են Հերոդոտի օրինակով պատմահայր, բայց այնուհետև քիչ պակաս գնահատելով այդ կոչումը, նրան լրացիչ կոչել են նաև քերթողահայր, տիեզերը հրճակ Մովսես, և այս նրա պատմությունը դա համաշխարհային ժամանակագրության մի եզակի օրինակ է, որը սկսվում է մարդկության արմատից մինչև 440 թվականը, մինչև իր ուսուցիչների Սահակ Պարթևի և Մեսրոպ Մաշտոցի վաղճանը։ Շնորհակալություն, պարոն Մադոյան։ Հայ ազգի, հայ առաքելական եկեղեցու մեծագույն սրբերից մեկը, որը մեզ շնորհեց մեր պատմությունը, եթե քրիստոնյայի համար աստվածաշունչն է սուրբ գիրք, հայի համար սուրբ գիրք կարող է ծառայել Մովսես Խորենացու պատմությունը։ Շնորհակալություն։ Այս պահին, ինչպես եւ խոստացել էինք, դիտենք տեսանյութ, թե ինչ տեղեկություն ուներ մեր քաղաքացիները Մովսես Խորենացու մասին, եւ հետո արդեն սկսենք մեր ավելի ծավալուն քննարկումը։ Խնդրեմ։ Խորենացին ինքը հայ պատմիչ է, շատ լուրջ։ Պատմաբան։ Գրողներից, մեր ամենասիրված գրողներից։ Մեր մեծ պատմաբանը։ Չգիտեմ։ Հայոց գրերի Մեսրոպ Մաշտոցը պատմիչ։ Պատմապանը լալու է։ Հայ պատմիչ։ Մովսես Խորենացին։ Բանը պատմաբան, այսինքն պատմահայր, քերթողահայր, ինքը գրողը։ Գոհար։ Ես կներեք հայերեն բաներից տեղեկ չեմ, ես Ռուսաստանից եմ։ Պատմիչը։ Հայ պատմիչ։ Մովսես Խորենացին մեր գրողներից։ Մովսես Խորենացին պատմագետն է։ Մովսես Խորենացին հայ պատմիչ։ Պատմիչ մեր։ Գրականագետ է։ Ես իրեն հայ պատմիչ եմ ճանաչում, շատ լավ։ Չեմ կարող պատասխանել։ Հայտնի է որպես լավ դասախոս, լավ գրող էր։ Ճիշտ ասած չեմ կարող ասել, ներկապահի մոռացել եմ։ Ես այդ փողոցում եմ ապրում։ Բայց իր քրություններով մասի շատ քաղապա թերևս գարտացել եմ, բայց հիմա ճիշտ ինչ որ մեկը չեմ գիտեր։ Բզիկ փամսեք դերս գիշեմ, բայց հիմա որ գրելա հայոց ամբողջական պատմությունը։ Yeah, ոսկե դարի բանաստեղծ երևի։ Իր հայոց պատմությամբ ինքը ամբողջ պատմությունը բոլոր գրողներից հավաքելա, լսելով ինքը գրելա։ Ինքը մեր բան պատմության որպես անձնագիրն է, էլի։ Մովսես Խորենացին։ Դերեք։ Շնորհակալություն։ Հայոց պատմությունն է գրել։ Փողոցով։ Չեմ կարող ասել։ Իրո պատմությունը Ռոբնադալյան, ես գիտեմ։
Օգնում ձեզ պատմական գրքերը ուսումնասիրել եմ, գիտեմ, կարդացել եմ, բայց չեմ հիշում, էլի, չեմ հիշում, շուտ եմ, այդ 81 թվի 2 թվի կողմել եմ կարդացել, ու մոռացել եմ։ Շնորհակալություն։ Իդ պատմությունը հայկական է։ Պատմությունով, պատմությունները մեր հայ ժողովրդի պատմությունով։ Ահա այսպիսին է պատկերը մեր քաղաքացիների մոտ ճանաչումը այնքանով, որքանով որ տեսանք Մովսես Խորենացու։ Խնդրում եմ, եթե ունեք որևէ մեկնաբանություն, հա, բավարար են ճանաչում մեր քաղաքացիները Խորենացուն, սկսենք ձեզնից թերևս, պարոն Մուշեղյան, ինչ կարծիք ունեք։ Խորենացուն ճիշտ ներկայացնելու համար պետք է ընդունել, որ նա ներկա է մեր պատմության բոլոր էտապներում, հին աշխարից մինչև այսօր, որովհետև մենք երբ ուսումնասիրում ենք պատմությունը, ժամանակագրությունը եւ այլն, տեսնում ենք, որ բոլոր այն դեպքերում, երբ մենք հեռավոր անցյալի գաղտնիքներին չենք տիրապետում, մեզ օգնության է գալիս Մովսես Խորենացին։ Պարոն Նավոյան, ինչպիսին էր տպավորությունը, գոհ եք բավարար չափով են տեղեկացված մեր հանրությունը նման անվան հետ, հա՞։ Չենք կարող ասել բավարար չափով, անշուշտ չենք կարող ասել, բայց եթե անկեղծ լինեմ, ավելի վատ պատասխանների էի ակնկալում, գոնե շատերը գիտեն, որ պատմիչ է։ Մեր իրականության թերություններն են սրանք, բացերն են սրանք, որ երևում են այս արձման մեջ, ցանկալի է իհարկե, որ մեծերին շատ ավելի խորությամբ իմանայինք։ Մանավանդ, որ Խորենացու դեպքում եւ դպրոցական ծրագրերը խեղճացած չեն եւ ամենուր նրա անունը կա ըստ պատշաճի։ Հետևաբար, ուրեմն ինչ որ բան ճիշտ չէ մեր հասարակական անկալումներում, կողմնորոշումներում, որ մեծերին թերի դիտենք։ Արդյոք միջնակարգ դպրոցում, բացի նրանից, որ նա քերթողահայր է, մեր հայոց պատմության, հա, պատմիչն է, այսպես ասած, այլ ինֆորմացիա տրվում է։ Գիտեք, կա, այլ ինֆորմացիա կա, ինչքանով է բացվում, ինչքանով է ներկայացվում աշակերտներին, ճիշտ ասած, խորությամբ ծանոթ չեմ, որովհետև դպրոցում չեմ տեսավանդում։ Դա որպես կանոն միշտ կախված է եղել ուսուցչից։ Ուսուցիչը ինչքանով է տարված իր կողմից տեսավանդվող նյութով, ինչքանով է կրում դա, ինչքանով է խանդավառ իր գործով, այնտեղ շատ գործոններ կան։ Եվ մյուս կողմից նաև հասարակական մթնոլորտը, միջավայրը, հայագիտական ուղղվածության բազմաթիվ տարեր պետք է կոմպոնենտներ, բաղադրիչներ պետք է լինեն մեր հասարակական ընկալման մեջ, որպեսզի այդ միջավայրը ձևավորի եւ մարդիկ ինքնըստինքյան խորանան իրենց պատմության, իրենց մշակույթի, իրենց ինքնության ուրեմն միջավայրի մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Մադոյան, այնպես ինչպես դուք բնութագրեցիք Խորենացուն, թերևս որևէ քաղաքացի նման արձագանք չհնչեցրեց։ Ինչ եք կարծում, ինչ է, հա, սա թերի է, թերի ինֆորմացիա է Խորենացու վերաբերյալ։ Գիտեք, իսկապես ես լավ ելի վատին եմ սպասում, բայց մի կողմից, որ համաձայն եմ ուսուցչի կարևոր դերակատարման հետ, բայց բացի դրանից այն էլ կա, որ եթե ընդհանուր դպրոցական կրթական ծրագրերը հենց ամենավերևից պարտադրված լինեին, որ պարբերաբար մեր մեծագույն ամենամեծ գործիչներին պետք է անցած սովորեն ու կրկնեն նրանց տված նյութը, անշուշտ ավելի լավ կլներ։ Իմ հիշելով, ինչ որ սահմանափակ ժամեր են, ասենք թե Մեսրոպ Մաշտոցը մի ժամ է, չգիտեմ, դա ծաղր է էլի դպրոցյան։ Իրապես ոսկեդարի այդ տիտաններին ես կարծում եմ ավելի բավարար քանակությամբ ժամանակ է պետք տալու, որպեսզի մեր երիտասարդությունը թերևս ավելի լավ ինֆորմացված լինի այդ անուններին։ Բայց ի վերջո Մովսես Խորենացի, գրող, պատմիչ, մեկնիչ, աստվածաբան, թարգմանիչ, բանաստեղծ, հայոց պատմության պատմահայր, ի վերջո ով է Մովսես Խորենացին։ Այ հիմա այս հաղորդումը շատ լավ հնարավորություն է տալում են հանրությանը այն ինֆորմացիան, որը թերևս կարծում ենք, որ չունի։ Թերևս այստեղ ներկա մասնագետները տարբեր կողմերից եւ համակողմանիք բնութագրեն նրան, ես երևի իմ մասնագիտական տեսանկյունից մոտենալով ասել, որ
հայ հոգևոր երկարվեստի կամ որ նույն է հայ հայկական միջնադարի մասնագիտացված պրոֆեսիոնալ երաժշտաբանաստեղծական արվեստի առաջին հեղինակներից մեկն է։ Սա հատուկ շեշտելու բան է, որովհետև այս կողմը նրա գործունեության այս ոլորտը ամենաքիչն է ծանոթանրությանը։ Քչերը գիտեն, որ նա մեծ երաժիշտ էր նաև։ Այն, որ բանաստեղծ էր, երևում է նրա քերթողահայր տիտղոսից։ Բայց որ միջնադարում, հայկական միջնադարում եւ առասարակ միջնադարում բանաստեղծն ու երաժիշտը նույն բանն էին, գրեթե չէին էլ տարբերակվում, դա նույն արվեստներ ըստ էության, եւ բանաստեղծը իր բանաստեղծության երաժշտությունն ինքն էր գրում եւ երաժիշտը առանց բանաստեղծի չէր հասկացվում, ուրեմն սա քչերին է հայտնի։ Խորենացու անունով պահպանվել է այսօրվա տվյալներով, գիտնականներն հաշվում են շուրջ 120 միավոր շարական հայ եկեղեցու կողմից օգտագործվող, կիրառվող եկեղեցական տոնացույցի տարբեր տոների ժամանակ։ Կան նաև այնպիսիք, որ ուրեմն հեղինակային տարընթերցումների առիթ են տալիս։ Որոշ հեղինակներ վերագրում են Մովսես Խորենացուն, ոմանք վերագրում են միջնադարի ուրիշ մեկ նշանավոր հեղինակի, հատկապես Շիրակացու մասին ենք խոսում, Անանյաս Շիրակացու հետ են շփոթում։ Ապացույցները որոնք են, հա՞։ Այս դեպքում ապացույցների մասին կդժվարանանք խոսել, որովհետև միջնադարի հսկաներ են, որ ոմանք այս դեպքում ուրեմն որ մի շարք շարականներ վերագրել են Սուրբ Մովսես Խորենացուն, մյուսները վերագրել են 7-րդ դարի խոշոր հեղինակ, գիտնական Անանյաս Շիրակացու։ Մովսես Խորենացու դեպքում կրվանները մի քիչ երևի ավելի ամուր են, որովհետև հզոր հեղինակ է նրան վերագրում, Վարդան Արևելցին, Վարդան Մեծը, նրանն է տալիս, ասենք, Հարության երգաշարեր կամ մի քանի այլ երգաշարեր։ Շփոթի մասին խոսում է Սուրբ Գրիգոր Տաթևացին, այսինքն հսկա անուններ են, որոնց կողքով անցնել, որոնց կարծիքը հաշվի չառնել, որևէ միջնադարագետ իրավունք չունի։ Հիմա այսպես 120 շարականն էլ քիչ չէ։ 120 երկային կտոր, որ ապրել են հազար քանի 100 տարի եւ հասել են մեզ, այսպիսի ժառանգությամբ որևէ կոմպոզիտոր կհպարտանար, կերազեր, որ մնա պատմության մեջ, մնա դարերի մեջ, այս մարդը մնացել է։ Սա ուրեմն կարևոր հանգամանքներից մեկը։ Արվեստին, մշակույթին եւ հատկապես երաժշտությանն առնչվող այլ երեսակներ էլ կան, որոնց մասին կարելի է խոսել, որ արտացոլվել են նրա հայոց պատմության մեջ, նրա այլ, ասենք, ծիսագիտական բնույթի աշխատությունների մեջ, որոնց մասին նույնպես կարելի է խոսել, թերևս ընդհանրապես անդրադառնանք։ Պարոն Մադոյան, ես վստահ եմ, որ դուք այս թեմայի հաստատ ավելացում կունենաք, հա՞։ Ձեր շարականի ասպարեզում, թե՞։ Եվ ոչ միայն։ Դե, եթե գնահատելու լինենք, ես երաժշտական առումով որևէ բան չեմ կարող ասել, ցավոք սրտի, բանաստեղծական առումով, բնականաբար իր ժամանակի բանաստեղծական պահանջները լիովին բավարարելով, կատարելության հասցնելով ստեղծագործել է Խորենացին։ Անշուշտ դա շնորհալու շարականների նման չեն կարող լինել դրանք, որովհետև բանաստեղծական արվեստը հսկայական թռիչք կատարեց, բայց իր դարի համար դա համաշխարհային շատ լավ գործեր են։ Ուրիշ հանգամանք էլ կա, բանաստեղծական առումով շարականից շատ բան չի կարելի պահանջել, որովհետև նա հատուկ ծիսական նպատակով գրված ստեղծագործում է, ինքը կոնկրետ ինչ-որ ճշգրիտ տեղեկություններ պիտի պարունակի, ոչ ավել։ Այդ դեպքում կարելի համարել, որ գուցե սա, հա, մեզ հայերիս մի քիչ բնորոշ է անընդհատ մեզ մեծարել, բայց համարել, որ նրանով սկսվում է վերածնունդ։ Չենք կարող այդպես ասել, որտեղ հայկական վերածնունդը որոշարկված հասկացություն է եւ դա ավելի ուշ դարերի իրողություն է, իդեպ վիճարկելի ժամանակաշրջանով։ Խորենացու դեպքում վստահաբար կարող ենք ասել հայ հոգևոր երաժշտության առաջին հեղինակներից, երկարվեստի առաջին հեղինակներից, եթե նկատի ունենանք, որ առաջին հեղինակներ կամ հիմնադիրներ հիշատակվում են իր երկու մեծ ուսուցիչները՝ Սուրբ Մովսես, Սուրբ Մեսրոպ Մաշտոցը եւ Սուրբ Սահակ Բարթևը, թեև դեռևս 4-րդ դարից ունենք հիշատակվող հեղինակներ, որոնց ժառանգությունից կամ ոչինչ կամ գրեթե ոչինչ չի պահպանվել, առաջին հերթին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ,
ապա Սուրբ Ներսես Պարթև։ Պաստորեն պահպանված շարականային ժառանգության, շարականային զանգվածի նախնական շերտը ներկայացնող հեղինակները, եթե թվարկելու լինենք, առաջին 3-4-ի մեջ խորենացումը տալիս ենք։ Գեղարվեստական առումով էլ, այո, համաձայն եմ այն իմաստով, որ դա ծիսական արվեստ է եւ ունի որոշակի առանձնահատկություններ, պարոն Մալոյանի հետ համաձայն եմ, բայց հենց այդ պայմանականությունների ներսում շատ բարձր գեղարվեստականությամբ այսօր էլ աչքի զարնող ստեղծագործություններ են, մասնավորաբար Ուրախացիր Սրբուհի ստեղծագործությունը, Լուսի Լուսո եւ այլն, եւ այն տարբեր, ինչու Ուրախացիր Սրբուհին հիշեցի, որովհետեւ եթե մեր ունկնդիրը կամ հեռուստադիտողը քաջատեղյակ է արևմտաքրիստոնեական իրականության մեջ Ավե Մարիաների բազմաթիվ նշանավոր, ապա դրանցից գոնե պահպանվածներից եւ այսօր տարածվածներից հարյուրամյակներ առաջ նույն աստվածաշնչյան դրվագի հիման վրա ստեղծված գողտրիկ մի ստեղծագործություն է Սուրբ Մովսես Խորենացու Ուրախացիր Սրբուհին։ Փաստորեն կարող ենք ասել Ավե Մարիաների հայկական նախատիպը։ Օրինակ, թեև միայն դրանում չէ նրա արժանիքը իր գեղարվեստական շատ բարձր բնութագրերի մեջ է։ Եվ ոչ միայն այդ երգը, էլի ուրիշ երգեր, էլի ուրիշ հոգևոր երգեր։ Շնորհակալություն, պարոն Մուշեղյան, իհարկե մենք որպես հայ հպարտանում ենք այնպիսի անուններով, որ ունենք, հատկապես, հա, ոսկեդարի, բայց մենք նաև գիտենք, որ եղել են մարդիկ, ովքեր փորձել են մերժել կամ ինչ-որ փաստարկներ ներկայացնել, որ այդ անունները այդ մեծության եւ այդ բարձրության չեն եղել։ Ես գիտեմ, որ դուք ունեք նաև աշխատություն, Մովսես Խորենացու դարը, հա, գիրքը, որը 2008-ին մրցանակ է ստացել Նյու Յորքում։ Այի ուզում եմ խնդրեմ ներկայացնեք հեռուստադիտողին, ովքեր են փորձել մերժել Խորենացի անունը եւ ինչպես ենք կարողացել մենք պահպանել ի վերջո։ 2007 թվականին ես հրատարակեցի Մովսես Խորենացու դարը մենագրությունը, որտեղ քննության եմ առել բոլոր այն անաքրոնիզմները, այսինքն ժամանակագրական անպատեհությունները, որոնք ամբողջ 19-րդ, 20-րդ դարերում պատճառ են եղել, որպեսի Մովսես Խորենացու անձը և աշխատությունը տեղափոխվի մինչև 9-րդ դար։ 5-րդ դարում ծնված լինելը դա ընդունված էր մեր գիտական աշխարհում, նաև գրականագիտության մեջ, թեև կարող եմ նշել շատ հայերի անուններ, որոնք նույնպես միանալով այդ ընդհանուր գերքննադատությանը Խորենացուն փոխադրում էին ոչ միայն 6-րդ, 7-րդ, այլ ասեցի մինչև 9-րդ դարը։ Դրանցից առաջինը 1978 թվականին Ռոբերտ Թոմսոնը, Հարվարդի համալսարանի հայագիտության ամբիոնի վարիչը, հրատարակեց Մովսես Խորենացու պատմությունը անգլերեն և այնտեղ մոտ 60 էջանոց մի ներածության մեջ ներկայացնում է բոլոր այն հիմնական ժամանակագրական անաքրոնիզմները, որոնք հիմք են ծառայել նրա և ուրիշների համար Խորենացուն իր ապրած ժամանակից փոխադրելու դեպի հետագա դարերի անհայտություն։ Ես մանրակրկիտ քննության եմ առել բոլոր այդ դեպքերը և ցույց եմ տվել, որ դրանք բոլորը հետևանք են այն բանի, որ մեր ժամանակակից բանասիրությունը և պատմագիտությունը չեն տիրապետում բոլոր այն հին հնագույն ժամանակների գաղտնիքներին, որոնց ծանոթ էր և քաջատեղյակ էր ինքը Մովսես Խորենացին, որպեսզի մեր կապարանոց չհնչի իմ այս հայտարարությունը, իհարկե յուրաքանչյուր մեկը, ով որ ծանոթանա այդ գրքի հետ, նա ի վերջո, եթե անորոշության մեջ սկսում է գրքի ընթերցումը, ապա վերջում կարող է համոզված
գալ այն բանին, որ այդ բերված ապացույցները միանգամայն հիմնավորեն ցույց տալու համար, որ գերքննադատների բերված փաստարկները զուրկ են բոլոր հիմքերից։ Բայց կոնկրետ այս դեպքում այս հաղորդման համար ես բերեմ թեկուզ մի շատ հետաքրքիր օրինակ։ Քսենոֆոնը հույն պատմագիր և ռազմական գործիչ, զորավար, որը ուղեկցում էր դեպի Պարսկաստան անհաջող արշավանքից հույների բյուրը, այսինքն 10,000-անոց բանակը, վերադարձին անցել է Հայաստանով և լսել է զանազան պատմություններ տեղի հայ ժողովրդից ու այդ մասին գրել է Կյուրոպեդիա մի աշխատություն։ Այս Կյուրոպեդիան թարգմանվել է առաջինը 1843 թվականին Գաթրջյանի կողմից հայերեն, այնուհետև մեր հույն գրականության գիտակ Սիմոն Կրկյաշարյանը նույնպես հետագայում թարգմանել է, և այս պատմության մեջ ամենտեղ թե Գաթրջյանը և թե Կրկյաշարյանը այդ թագավորին, որը ներկայացված է Կյուրոպեդիայում, անվանում է Արմեն կամ Հայոց թագավոր։ Ուրեմն այդ բանը, ասում եմ, նույնիսկ մասնագետ պատմաբանը, որը թարգմանել է այդ գործը, գտնում է, թե այստեղ Քսենոֆոնը չի իմացել նրա անունը, դրա համար այդպես ընդհանուր ձևով անվանում է Հայոց թագավոր կամ ինչպես Գաթրջյանն է անվանում, Հայաստանյայց, ով Հայաստանյայց, այսպես դիմում է նրան, մինչդեռ, ուրեմն, երբ ծանոթանում ենք խորենացու ինը թագավորների շարքին, տեսնում ենք, որ դա ոչ թե Հայոց թագավորը, այլ հայ թագավորը, որի անունն է Արմենիոս, ոչ թե դա նրա ցեղանունն է, այլ հատուկ անուն է, և այս Արմենիոսը պահպանել է հայերեն ձևով ոչ այլ ոք, քան Մովսես խորենացին, և ինը թագավորների շարքում, որպես 7-րդը նշում է հայկակ անունը, և այս հայկակը ճշտիվ համապատասխանում է Քսենոֆոնի այդ Արմենիոս կոչվածին։ Բայց որպեսի այս երկուսը իրար կողքի դրվեին, հարկավոր էր, որ Քսենոֆոնից անցներ 2500 տարի, իսկ Մովսես խորենացուց 1500 տարի մոտավորապես, և սա արվել է իմ Արմենիոս թագավորը և նրա հիմնած հայկական պետությունը աշխատության մեջ, որտեղ առաջին անգամ ես ցույց եմ տվել, որ այդ Արմենիոսը իսկապես Հայոց թագավորի անունն է և ոչ թե ցեղանունը, ինչպես ասում են մեր բաները։ Եվ դա չափազանց կարևոր բան է, և ինչու է հայկակ կոչվում, որովհետև պատմությունից և խորենացուց երևում է, որ Հայոց նախահորը ոչ ոք իրավունք չուներ դնել իր երեխայի անունը, դա հայկ ասածը, և գիտեք, հետաքրքիր բան է, մինչև 20-րդ դարը Հայոց անունների ցուցակներում, բոլոր դարերում որևէ մեկը չի կրել հայկ անունը, դա բացառված բան է, դա մի սրբազան ներքին բան է եղել սերունդների, որ առանցին խոնարհում և հարգանք ունենան պատկառանք իրենց ազգի նախահոր նկատմամբ։
իհարկե եղել են դեպքեր, ինչպես որ այս բերված օրինակում հայկակ կամ ինչպես ասենք թե Ղևոն Դալիշյանն է նշում, հայկակներ սերունդներին երիտասարդ նվիրյալ իսկական հայ երիտասարդներին անվանում են հայկակ, եւ այս միայն այս հայկակ ձևով փոքրացուցիչ դեպքեր են եղել, երբ որ կոչել են իրենց զավակներին հայկակ, իսկ հայ կանոնը բացառապես բացարձակ որևէ մեկը կամ իրավունք չի ունեցել կամ ներքին այդ բանը սրբազան այդ պատկառանքը նախահոր նկատմամբ եղել է ամբողջ մեր սերունդների պատմության մեջ։ Ես այս փաստը նշելով ուզում եմ ընդգծել նաև, որ Մովսես Խորենացին տեսեք 400 թվականին մեր թվարկությունից առաջ Քսենոֆոնը Հայաստանում լսել է այդ ավանդությունը, եւ դրանից շուրջ 50 տարի հետո արդեն Սպարտայում նա կարողացել է շարադրել իր այդ աշխատությունը, Քսենոֆոնը քյուրոպեդիա աշխատությունը, բայց այս գաղտնիկը տվյալ դեպքում անվան հետ կապված բացահայտելու համար մեզ գալիս է օգնելու նույն այս մեր Մովսես Խորենացին, որը ապրել է 5-րդ դարում, որ աղբյուրներից է նա օգտվել, կամ ինչպես է կարողացել թափանցել այդ իրենից առաջ եղած նախորդ պատմության հազարամյակը, մեր այսօր էլ մնում է գաղտնի, եւ դրա համար ես այս պատմությունը, Հայոց պատմությունը եւ Մովսես Խորենացուն համարում եմ անզուգական հեղինակ իսկապես, որին տրված այս տիտղոսները, տիեզերա հրճակ եւ այլն քերթողայր, իսկապես գալիս են ապացուցելու նրա եզակի անձ եւ եզակի պատմական գործիչ լինելը։ Եվ վերջին հաշվով շատ կներեք, մեր աշակերտները գիտեն Վահագնի ծնունդը, ով է մեզ ավանդել դա։ Միայն Մովսես Խորենացին, հեթանոսական այդ Աստծու Վահագնի պաշտամունքը եղել է հնուց, եւ եթե չլիներ Մովսես Խորենացին, մենք շատ ավանդություններ կորցրած կլինեինք անհետ։ Այո, եւ իհարկե բոլոր այն պատպանունները, որ գրում եմ Խորենացին, իրապես արժանի է։ Եվ ինչպես դուք ասացիք, հա, որ գրել է Հայոց պատմությունը, եւ այդ աշխատությունը միջնադարում եղել է ազգային ինքնաճանաչման, քաղաքական հայրենասիրական դասարակության, հա, ուսումնաձեռնարկ, որով այսօր մենք գիտենք մեր պատմության մասին։ Բայց հետաքրքիր է, մարդ, ով փորձել է ներկայացնել կամ գրել, գրի առնել, տարեգրել Հայոց պատմությունը, ի վերջո կարելի է համարել, որ Խորենացին եղել է նաև դիվանագետ, եւ գուցեեւ ունեցել է բազում խնդիրներ այդ ասպարեզում, որովհետեւ սա հայապաշտպանության, պետականության պահպանության հարց է եղել։ Այսինքն այդ հարցի առաջ նաև այսօր ենք կանգնած, բայց այնուհանդերձ սա բավական լուրջ, պատասխանատու, դժվար գործ է։ Ասացեք, խնդրեմ, համարենք Խորենացուն դիվանագետ։ Տերևս պարոն Մադոյանը, խնդրեմ, դուք պարոն Մադոյան, որպես դիվանագիտական ակադեմիայի ներկայացուցիչ, ասացեք։ Ուրեմն, ինչպես գիտենք, Խորենացին Մեսրոպ եւ Սահակ Սրբերի աշակերտներից էր։ Չգիտեմ ինչպես եղել, բայց ի սկզբանե մեր հոգեվոր դասը միշտ էլ աչքի է ընկել դիվանագիտական լուրջ գործունեությամբ։ Ավելի մեծ դիվանագետ օրինակին պատկերացմամբ Մեսրոպ Մաշտոցն է, որ կարող էր գնալ օտարի մոտ, համոզել, որ քո դպրոցները փակում ենք, դարձնում ենք հայկական, եւ նրան հավատային նեղություն չկրեին։ Իսկ Խորենացին իր դիվանագիտությունը, որ ցույց է տալիս շարադրանքում, շատ ու շատ տեղեր կան, որտեղ երևում է, որ նուրբ, զգույշ, ինքը գիտի, որ բառը որից առաջ գրի, ցույց տա ովում ենթարկեց, ովում ենթարկվեց, ովումը շատ էր սիրում, բայց երևի տեղին չի դրան քիշել, որտեղ ավելի օտարների օգտին են։
Օտարների օգտին ենք։ Օտարների օգտին է, եթե մենք ցույց տանք այդ օրինակները, բայց ձևակերպումներում ինքը շատ գեղեցիկ ցույց է տալիս, ով է բնիկ, ովքեր էին, ասենք թե ցույց է տալիս, որ Հայաստանի սահմանին հանդիպել, չգիտեմ, էսի թակավոր ինչ է, ալանները երբ որ ներխուժում են։ Ինքը ճշգրիտ ասում է, որ կուր գետի ափին, հետևաբար ինքը ապացում է, շեշտում է, որ մեր սահմանը կուր գետի ափով է։ Այո, սա շատ նուրբ փաստորեն ակնարկել այս պատմության մեջ։ Ավելի նուրբ, հայկը գալիս է Հայաստան, չէ՞, Բաբելոնից աշտարակաշինության, գալիս է, ինքը ասում է, այնտեղ բնակիչներ կային, բոլորը միասնաբար ենթարկվեցին մեր նահապետին, այսինքն ինքը կարող էր ուրիշ ձևակերպում տալ, գուցե, բնականաբար երբ օտարը գալիս է, կարող է խժդժություն լիներ, ընդհարում լիներ, խորենացու ձևակերպումը միանշանակ է։ Չգիտեմ, այս մեկը դիվանագիտություն է թե ինչ, բայց ինքը ինչ որ գրում է իր ցանկացած տողում, երևում է հայրենասեր։ Դիվանագիտությունը հենց այդպես էլ լինում է կանխատեսելով, այնքան էլ դիվանագիտ չի եղել, կենսագրությունից դատելով ըստ որոշ պարականոն աղբյուրների նաև շատ ուղախոս արճակատ խոսող երևի շատերին համար անախորժ բնավորությամբ։ Դա կարելի է նաև երկու դպրոցների տարբերությունը։ Եվ երևի թե նաև պատճառներից մեկն էլ դա է եղել, որ հալածվել է որոշ շրջանում, թեև այնտեղ ուրիշ պատճառներ էլ կարող էին լինել, բայց դուք նշեցիք ինքնութենական կողմը նրա գործունեության, թերևս դա այն դաշտն է, որտեղ խորենացին անփոխարինելի է։ Առ այսօր հսկայական արդիականություն ունեցող հեղինակ է նա, և մեր ինքնության հարացույցի հստակեցման, կառուցման նախ և հետո հստակեցման հարցերում խորենացին ուղակի ատաղծ է։ Եվ տեսեք, եթե նույնիսկ պատմության մասին ենք խոսում, նրա պատմության ընկալման մասին ենք խոսում, լինելով հայ առաքելական եկեղեցու տոնելի սուրբ, իհարկե հետո դարձավ տոնելի սուրբ, բայց հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոս, կյանքի վերջի տարիներին նա թեմակալ էր, Աշարունյաց և Բագրևանդի թեմակալներ, ուրեմն հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգևորական ոչ թե չի խորշել, ոչ թե վերամբարձ մոտեցում է ցուցաբերել նախաքրիստոնեական շրջանին, երբեմն հիացմունքով է խոսել, երբեմն փառաբանելով է խոսել, էլ չենք ասում մեր այդ ամբողջ նահապետների պատմությունները, մեր վիպասանաց շարքը, այդ ամբողջը բերել է որպես հայկական ինքնութենական համակարգի ամբողջությունը ապահովող տարբեր օղակներ, և մենք այսօր մեր նախաքրիստոնեական շրջանը գիտենք շնորհիվ Մովսես Խորենացի, շնորհիվ հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոսի, այսպես շեշտենք։ Գիտեք, խորհրդային տարիներին ասվում էր, որ այ քրիստոնեության ընդունումից հետո նախաքրիստոնեական շրջանի մշակույթը ավերվեց, չկա են այդպիսի ճիշտ վավերագրեր, փաստեր, որ եղել են շատ գրավոր աղբյուրներ և դրանք ոչնչացվել են։ Ինքը խորենացին գանգատվում է, որ շատ բան չեն թողել նախնիկ գրավոր նյութ, և ինչ հնարավոր է ավանդում է մեզ։ Եվ սա այսօր հիմք է, որպիսի 21-րդ դարում ապրող հայ մարդը իր ներքին գիտակցության մեջ իրեն գիտակցի պարոն Մուշեղյանին նշած նախահորից մինչև այսօր ամբողջական ընկալումով, ոչ թե մասնատված, ոչ թե տարբեր փուլերում իրար հակադրված ինքնագիտակցությամբ, ոչ թե ներքին ինքնության երկատվածությամբ, այլ ամբողջական, օրգանական, պատմական ընթաց ունեցող ժողովրդի զավակ։ Սա շատ կարևոր հանգամանք է, և էլի կարող ենք կողմեր նշել, երևի ընթացից մեր պատվելի գործընկերները այդ մասին կշեշտեն, նրա ինքնութենական կարևորությունը անչափ մեծ է։ Դուք շատ մի հետաքրքիր մեջբերում արեցիք, որ շատ ուղախոս էր, թերևս դիվանագետին բնավորության այդ գիծը չի կարելի դասել, բայց ինքը կարողացել է փաստորեն իր պատմության մեջ, իր բոլոր աշխատություններում կարողացել է շատ լավ ազգապահպան գործ անել։ Հետաքրքիր է, այն ինչ որ վստահ եմ, որ միջնակարգ դպրոցում հաստատ ուսուցանվում է, ուզում եմ անդրադառնալ նրա ողբին, որովհետև երբ մենք այսօր ընթերցում ենք, հիշելով թե որ դարում է գրված և այսօր, կարծես թե սա այսօրվա մեր պատմությունն է, բայց միևնույնն է, դարերի պատմությունով քայլելով սա բոլոր դարերի պատմությունն է։ Եվ մենք ի վերջո նախ անդրադառնանք, հա, ի՞նչ է ողբը, ինչպես պետք է ներկայացնել, և արդյոք այնպես, ինչպես ներկայացվում է դպրոցներում, և այնպես, ինչպես տեղյակ են մեր ուսանողները կամ աշակերտները, սա բավարար է ծանոթ լինելու այդ աշխատության հետ։
Դերևս պարոն Մուշեղյանը մեզ ներկայացրեց։ Խնդրեմ, պարոն Մուշեղյան։ Ես կարող եմ ընդգծել մի ուրիշ բան, որ մենք պետք է հաշվի առնենք, որ իր ժամանակներում քրիստոնեությունը արդեն հաստատված կրոն էր մեզ մոտ, և համեմատության համար ասեմ, որ Փաստորեն Բուզանդի պատմության սկզբում բացակայում են երկու դպրություններ, որոնք ընկած են, ոչնչացվել են, չգիտեմ, այստեղ մեր Էջմիածնից մասնագետ կա, ես չեմ ուզում քրիստոնեությանը որևէ բանում մեղադրել, բայց ժամանակներ են եղել խստակրոնության կամ բանը, և այս բանի հետևանքով է, որ Փաստորեն Բուզանդի պատմության սկզբի այդ դպրությունները երկու չեն հասել մեզ, բայց չնայած դրան խորհրդանշում մոտ մենք ունենք մարդկության սկզբից այդ ասված ժամանակագրությունը, որը հազվագյուտ երևույթ է, համեմատության համար ասեմ, որ բյուզանդական գրականության շատ լրջագույն մասնագետ ծագումով գերմանացի ազգով Կրունբախերը նշում էր, որ համաշխարհային ժամանակագրությունները իմի բերելով նշում է, որ ընդամենը երկու գործ են հայտնի բյուզանդական գրականության մեջ, այսինքն հույն գրականության մեջ, մեկը Հեսիխիոսը և հունացած ասորի Յոաննես Մալալան, որոնք ունեն այդպիսի երկու համաշխարհային ժամանակագրություններ, բայց դրանք վերաբերում են 6-րդ դարի 2-րդ կեսին, մինչդեռ խորենացին դա 5-րդ դարի ծնունդ է, և նրա գործներ 5-րդ դարի ամբողջ դարն է ներկայացնում, և այլևս որևէ կասկածանում չկա, ինչքան ուզում են այլևս սրանից հետո մնացած պնդումները այլևս իջիք են դարձել, շնորհիվ այս կարող եմ ասել այդ իմ աշխատության, որովհետև որևէ կասկածելի բան այլևս չի մնում այնտեղ։ Հիմա ինչպես է նա կարողացել այս հեթանոսական ժամանակները լիովին ամբողջապես արտացել իր ժամանակագրության մեջ, չէ՞ որ նույն Փաստոսի պատմությունը, կամ դա եթե նույնիսկ վերագրենք հույն հեղինակի, ինչպես նշվում է, որ Ֆաուստոս է եղել այդ իսկական հեղինակը, այսուամենայնիվ այն աշխատությունը, որը ստեղծվել է այդ հիմքի վրա, դարձյալ ժամանակակից է Մովսես Խորենացուն։ Խորենացուն իր պատմությունը ավարտել է 480 թվականին, որտեղ նա աշխատությունը ձեռնարկել է Սահակ Բագրատունի մարսպանի օժանդակությամբ, ֆինանսական միջոցներով, այսպես ասենք կոպիտ, որտեղ մագաղաթ էր պետք գրելու համար, ապրել էր պետք, և այլն, ես ամեն ինչով նա օգնել է, բայց 80 թվականից հետո 480-482-ին Սահակ Բագրատունին վախճանվում է պատերազմում, և Խորենացին հենց այդ ողբով ավարտում է այդ պատմությունը, ու մենք զարմանում ենք, թե ինչպես է կարողացել նա հեթանոսական շրջանը ամբողջությամբ ներառել։ Օրինակ, երբ որ խոսում է հայոց թագավորների մասին, նա ինչ է ասում, ասում է, ես հիմա մոտենում եմ այն ժամանակին, երբ մեր հայկ նահապետի սերունդները հասնում են թագավորության աստիճանի, և ես Երանի թե այն ժամանակ, երբ որ
ապրում էին այդ թագավորները, ես այն ժամանակ լինեի, Երանի Քրիստոս եկած լիներ և ինձ գնաց լիներ, գնաց, պատկերացնում եք, ինձ գնաց լիներ, այսինքն Քրիստոնյա դարձրած լիներ, և ես ապրեի իմ այս երազած թագավորների ժամանակաշրջանում, իմ արյունակիցների, և արյունակից է անվանում նրանց իրեն, նրանց հետ, այդ թագավորների հետ, ու նա տեսնում ես, որ ասում ենք դիվանագետ և այն, սա ես չգիտեմ ինչ է, դիվանագիտությունից ավելի բարձր է, երբ որ կարողանում է իր ժամանակ իրեն, իր քրիստոնեական շրջապատին ներկայանալ և քրիստոնյա և լիովին արտարտել այդ հեթանասնական ժամանակները և նույնիսկ ինչպես ասացի Վահագնի ծնունդը, այսինքն հեթանոսական Աստուծո ծնունդը։ Շատ հետաքրքիր է, իրապես դուք ասացիք, ես հիմա մտածում եմ, թերևս կարելի է նաև համարել, որ մարգարեություն էր, հա, ի վերջո ողբը, հետաքրքիր է, աստվածապաշտությունը մոռացված է, կա դժոխքի ակնկալություն, և ենթատեքստերը, մի տեսակ տագնապը, սկսում ես այդ տողերի հետևում տեսնել, և հիմա համեմատելով իրականության հետ դարերի, իրապես ստացվում է, որ դա նաև մարգարեություն է, հնարավոր է համարել նաև այդպես, ինչու չէ, մարդով տեսել է շատ բան, գրել է շատ բան, վստահ եմ, որ կրվել է շատերի հետ, ի վերջո սա կարող էր բերել, հանգեցնել նրան, որ մարգարեություն ձեռք բերեր, հասկանալու ուր է գնալու կամ ուր է տանելու այդ իրականությունը։ Չպիտի համաձայնեմ մարգարեության հետ կապված դիտարկմանը, եթե ողբի մասին ենք խոսում, էլի չուզենալով մտնել պատմաբանների դաշտը, բայց ուրեմն վեճ կար խորենացու հայոց պատմության չորրորդ գլուխը, չորրորդ գիրքը կար, թե չկար։ Այո։ Եվ այդ հարցի պատասխաններից մեկն այն է, որ չորրորդ գիրք չի եղել, այն տրամաբանությամբ, որ խորենացին տալիս է հայոց պատմությունը գրում է որպես հայոց պետականության պատմություն։ Այն ինչպես պարոն Ուշեյանն ասեց, ինքը երանավետ է համարում այն ժամանակները, երբ նահապետի զավակները թագավորացան, ինչ կնշանակի թագավոր արժանացան թագավոր, այսինքն պետականացան։ Եվ հետո երբ որ խոսում է, որ իր արնակիցներն են դրանք, որ ինքը գերազեր ապրել այդ նույն Տիգրանի և այդ մյուսնի ժամանակներում, սա շեշտում է իր էթնիկ ընդհանրությունը այդ պետականությունը կրող դիտխոսակիր ազգի հետ։ Եվ երբ ողբում է 440 թվականին ըստեյության, այդ տեղի ավարտում իր պատմությունը, իր ուսուցիչների մահով, որից ընդամենը մի քանի տարի առաջ, ուրեմն, մենք ավարտել էինք մեր արշակունների հարստության ավարտն էինք դրել, փաստորեն հայոց պետականությունն ավարտվել էր, դրա համար այն հարցերը, թե ինչու իր ժամանակ, եթե ապրել է 5-րդ դարում, ինչու ավարայրը չի արտացոլված, ինչու այս ինչը չի արտացոլված, որովհետև գրել էր հայոց պետականության պատմությունը, և եթե պետականությունը ավարտվել էր 428-ին, նրանից հետո շարունակելով իր ուսուցիչների կյանքի մինչև ավարտ, 440-ին ավարտել էր, և այդ ողբը պետականության ավարտի ողբն է, և այդ ողբում նկարագրված բազմաթիվ արատներ, երբ այսօր կարդում են և ասում են, փաստորեն մենք նույն արատների մեջ ենք ահա քանի 100 տարի, մի փոքր պետք է ուրիշ կերպ նայել, այդ ողբը նկարագրում է մեր պետականության քայքայման բոլոր ախտանիշը։ Այն փուլերում, երբ մենք ունենում ենք պետականության անկում, պետականության քայքայում, այդ բոլոր ախտանիշերը դրսևորվում են։ Այսպես պետք է մոտենալ դրան։ Դա ըստ էության ախտորոշումն է հայոց անկումային պետականության։ Այդ ողբը կարդացեք և տեսեք, եթե որևէ տեղ նկատեք այդ հատկանիշների համախումբը, նշանակում է պետությունը անկումային վիճակի մեջ է։ Դրանից ելնելով մենք ասում ենք, որ խորենացին տալիս է, այո, խորենացին տալիս է ազգային պետականության գաղափար, խորենացին տալիս է ազգային ինքնության գաղափար, խորենացին ախտորոշում է պետականության անկման ցուցիչները։ Թերևս այս տեսանկյունից նայենք, այլ ոչ թե որ ես կարծում եմ նաև այդ ամենից փրկվելու հնարավորությունն է տալիս, եթե այդքան արդիական է խորենացին։ Դուք ավելացնելու բան ունեք, պարոն Մադույան։ Ոչ միայն խորենացին, այլև մեր էպոսը և շատ այլ գրական կոթողներ ցույց են տալիս, որ ազգապահպանության այդ հիմնական սյուներն են կրոն, ազգ, լեզու, հող, այդ սյուներից որևէ մեկը փորձենք խարխլել, կկորցնենք։
Բայց այդ սյուների համար մենք ունեցել ենք իսկապես այնպիսի անուններ, յուրաքանչյուրի համար, որը դուք հիմա թվեցիք, ունեցել ենք այնպիսի անուններ, ովքեր չասել հսկայական գործ են արել, որովհետև թերևս կարծում դա շատ փոքր բառ է, հա, այն գործի համար, որ արել են, մենք ունեցել ենք այդ անունները, ովքեր իրենց աշխատություններով արած գործով տվել են մեզ փաստորեն եւ խնդիրները եւ խնդիրների լուծման հնարավոր կերպը։ Ինչու մենք այսօր չենք կարողանում ընդամենը հետ գնալ դեպի անցյալ եւ այնտեղից, ինչպես մեր հաղորդման, հա, վերնագիրն է, առաջ գնալ դեպի անցյալ եւ այնտեղից մեզ համար դասեր քաղել։ Ճիշտ հասկ չգիտեմ ինչու, կամ կարող ենք երևի շատ խոսել թե ինչու, բայց հաղորդման սկզբում ծեր ցուցադրած տեսանյութը վկայում է, որ մենք այդ վիճակում չենք, հետ գնացած եւ իմաստնացած վիճակում չենք։ Այն որ հետ գնայինք եւ իմանայինք ով է խորենացին, այսօր երևի ավելի խոր իմաստ պատասխաններ կտային ձեր հարցին մեր հեռուստադիտողները, եւ մենք էլ երևի թե պետականության մակարդակով ուրիշ մակարդակի կլինեինք, կամ գիտակցության մակարդակով գոնե։ Շնորհակալություն։ Իհարկե, չնայած որ դուք լավատեսությամբ ասացիք, որ ավելի վատ էիք պատկերացնում, հա, տեսանյութում ճանաչման առումով խորենացու, քան կար պատկերը, բայց այնուամենայնիվ հասկացա, որ այդքան էլ գոհ չեք եւ թերացումներ կան։ Ես կարծում եմ, որ իրապես տա Աստված, որ մեր հաղորդումը լինի այն մեկնարկային կետը, որը տա հուշում, որ պետք է իրապես առաջ գնալ դեպի անցյալ եւ այնտեղից ոչ միայն դասեր քաղել եւ հասկանալ, ինչ բաց թողումներ ունենք մենք, ինչ անուններ ունենք, որոնց պետք է հետ գնալ նորից եւ նրանց հետ, նրանց արած գործով, կամած-կամած թողած գործով, կամած-կամած առաջ քայլել։ Ես կարծում եմ այս դեպքում հնարավոր են շատ խնդիրներ լուծվել։ Շնորհակալություն, պարոնակ, որ հաղորդման մեր հյուրն էիք, շնորհակալություն քննարկման համար եւ այսքան տեղեկություն տալու համար։ Ես իհարկե, քանի որ ասացիք, հա, որ երբեմն հենց մերոնք են փորձել հարվածել խորենացուն, թերևս հին ասույթ հիշեցի, որը շատ հաճախ լսում ենք մեր տատերից, ասում են, որ թշնամին տնից չի լինում, հաստատ դրսից Եզը երթիկից չեն հանում, չի մտնի։ Հետևաբար ես կարծում եմ, այո, պետք է սկսել մեզնից, առաջին հերթին պետք է սկսել մեզնից, վերանայել մեզ, հասկանալ, որքանով ենք մենք ծանոթ մեր պատմությանը, մեր անուններին, որքանով ենք մենք պատրաստ պահելու, պահպանելու այդ տիտաններին, եւ հետո արդեն անդրադառնալ այն օտարներին, ովքեր, այո, թեկուզ եւ քաղաքական նպատակներով կարող են հարվածել մեր պետականությունը պահող անուններին։ Շնորհակալություն, պարոնայք, որ հաղորդման մեր հյուրն էիք այս լայն ծավալուն քննարկման համար, որը հնարավորություն ընձեռեց մեր հեռուստադիտողին եւս մեկ անգամ ճանաչելու, ավելի լայն ճանաչելու Մովսես Խորենացուն։ Եվ թերևս ավարտեմ Խորենացու մեջբերմամբ, որ ասում է, թեպետ մենք փոքր ածու ենք եւ թվով շատ սահմանափակ ու զորությամբ թույլ եւ շատ անգամ օտար թակավորությունների կողմից նվաճված, բայց եւ այնպես մեր աշխարում էլ գրելու եւ հիշատակելու շատ սխրագործություններ կան, եւ տա Աստված, որ մեր սերունդները եւ եկող սերունդները այնպիսի սխրագործություններ կարողանան անել, որ մի օր էլի դառնան ոսկե անուններ։ Շնորհակալություն ենք հայտնում ժողովրդական արվեստի թանգարանին տաղավարը մեզ տրամադրելու համար։ Ցտեսություն։